Արևելքի գարունը միշտ էլ կրծել է նրա հոգին։ Երանի տարիներ անցած գնացած պատմություն, ավաղ այն մինչև այսօր գոյություն ունի։ Լավ, շատ չեմ զում ձեզ հոգնեցնել, գնացեք հանգստացեք։ Վաղը գաք նույն ժամին, չուշանաք։ Christopher, Christopher, Christopher,
մեջ ես, ոչ լեզվիս վրա, թե սրտիս մեջից իմ սիրտը ջերքես, դրոշի ոսը պիտի հուրրա։ Չեմ ուզում գոռալ իմ սիրո մասին, սակայն իմացիր հայրենիք իմ մեծ, քեզ 100 տեղով խոցեց թշնամին, բայց 1000 տեղով իմ սիրտը խոցվեց։ Ես ամբողջովին քոնն եմ, հայրենիք, իմ ողեման ճամփեքիդ վրա, քո փառքի համար, թե մի օր վարվեմ, Մոխրակից անգամ ինձ չի մնա։ Հայաստան ասերիս այտերը սալվում է, Հայաստան ասերիս սնները սալվում է, չգիտեմ ինչվա այդպես։ Հայաստանը ասելիս շերտում կշտակում է, Հայաստանը ասելիս ասապես ծաղկում է, չգիտեմ ինչու այդ։ Հայաստան ասելիս աչքերս լցվում են, Հայաստան ասելիս թևերս բացվում են, չգիտեմ ինչու է այդպես։ Հայաստան ասելիս աշխարհին տունն է, Հայաստան ասելիս մահ ում շունն է, կլինեմ կմնամ այսպես։ Ինձ ուշտավաղ զորությունն է, իմ հին օրություն է, լեզուն այբուբենը։ Ուրիշ խոսքով այն ամենը, որ կոչվում է հայրենի տուն։ Եվ այն տունն է, որ շինել է բաբիս պապը, անդուր ջանքով ու տանջանքով, քար է դրել քարի վրա, դար է դրել դարի վրա, և քրտինքը թուղ ճակատին, ձուլել է նա պատը պատին։ Էլ ոչ մի հուր, էլ ոչ մի սուր, չի մտնելու իմ նոր տունը, չի ջնջելու իմ անունը, ազգանունը, իմ լեզուն ու այբուբենը։ Բավական
են թաղում։ Ախր ես ինչպես վեր կենամ քնամ, ախր ես ինչպես ուրիշ տեղ մնամ, ախր ուրիշ տեղ հայրերներ չկան, ախր ուրիշ տեղ հորովել չկա, ախր ուրիշ տեղ ամեն մի արվից, քարից, ակոսից իմ աչքերին նայող մանկություն չկա, ախր ես ինչպես վեր կենամ գնամ, ախր ես ինչպես ուրիշ տեղ մնամ, ախր ես ինչպես ապրեմ առանձից։ Լավ, շատ չեմ զում ձեզ հոգնեցնել, վաղը միջոցառումն է, շատ լավ կներկայանաք։ Քեզ պիտ բայ, ամեն բան լավ էր ներում, այդ տեսնես։ Գնացեք որդից, բայց հորը տասածը լավ իշի, հայրենիքի հողն ջուրը ուրիշ է, օտար երկիրը երբեք հայրենիք չի դառնա։ Արփի, արի պապիկին հրաժեշտ տուր, գնում են, արփի, Զուր մի պստրեք, այսօր նրա միջոցառումն է, նա հաստատ դպրոցում է իր ընկերների հետ։
հաճախացում են փոքրեր, բայց ոչ ոք չի ասում, որքան մեծ պատմություն կա նրա ներսում։ Ես Արարատածոցի մասն եմ, հայտնի Արարատ դեղով, հին բանջարով և վարդուր բանությամբ։ Ես Գեղարդուկ եմ, այստեղ գտնում եք ապուջաչի ակեղեցքուրի Սևանան լիճը։ Ես էլ Արմավիրի մարզնեմի կարգում է գտնում Մարաքելական եկեղեցու հոգևոր կենտրոն Մայրաթոր Սուրբ Էջմիածինը։ Ես էլ Արարատի մարզն եմ, անունը ստացել եմ բիբլիական Արարատ լեռից, առավել հայտնի եմ քաղցրահան մտքերով։ Ես էլ Վայոց Ձորի մարզն եմ, կարավել հայտնի եմ գինեգործության ոլորտում։ Իսկ ես էլ Սյունիքի մարդն եմ, ավաղ կաչ խրոխտ ու կանգուն, ինչպես ասել եմ մեծ նրջերը, Սյունիքը Հայաստանի ողնաշարն է։ Լուրին եմ, Հայաստանի կանաչ լեռնային մարզերից մեկը, որտեղ մարդը սկսում ավելի խորը զգալ կյանքը։ Ես Կոտարկի մարզն եմ, Հայաստանի կարևորագույն զբոսաշրջանային կենտրոններից մեկը, հայտնի եմ հատկապես Գառնի և Գեղարդ հեթանոսական տաճարով։ Շիրակն եմ, հայտնի եմ իմ մշակույթով, արվեստով և անկրկնելի հումորով։ Այս մարզի սիրտը Գյումրի քաղաքն է, որտեղ յուրաքանչյուր փողոց պատմություն ունի, իսկ յուրաքանչյուր տուն հիշողություն։ Տավուշն եմ Հայաստանի ամենականանչ ու ամենակենդանի մարզերից։ Այստեղ անտառները կարծես անվերջին են, իսկ լեռները մշտապես պահում են իրենց խաղաղ լռությունը։ Ես է քաղաքամար Երևանն եմ, որ կրկին անգամ ոտքի եք կանգնել հանուն մեր վաղվա պայծառ գալիքին, հանուն մեր գրած տառապանքների։ Որովհետև ամենալավ տեղը Հայաստանն է, որովհետև ամենաջերմ ժողովուրդը հայերն է։ Եվ ամենապահով վայրը հենց հայրենիքն է։ Ժամը 9 է, ես բոլորին կանչել եմ փորձի, բայց ընդամենը մի քանի հոգի է եկել։ Սա ինչ բան է, սա ինչ վերաբերմունք է։ Մի մտածեք, ինքեն խաչել եմ, հիմա բոլորն էլ կհավաքվեն։ Դուրը ծածկի, Տաթո ջան։ Լավ, դասավորվեք, սկսում ենք փորձը։ Սկսիր, Արմեն։ Իմ քաղաքսանունին, բարձրանունին, տարապացին, պարապաց, հների մեջ դուարեր, նորեր մեջ նոր ջահեր։ Դու խաղողի խշմարված վազ վշտեր է ջուր, ինքը տավազ, դու բատելի սաղարթաշար, արունի վայ պրված պշատ։ Դու կիսավեր ամրոց բերդ մագաղացյան նատյանի թեղ, դու զվարնոց ավեր տաճար, կոմիտասյան ծիրանի ծար։ Դու ճրաղած խորում ծորում, դու հորովել անուս ծորում, փայլ գութանի արծատ խոպի։ Դու նեյդ նիզակ վկուն կոպի, դու հայրենի ծխանի ծուղ, դու անգիրվեր, դու սասնա ծուղ։ Իմ պարապած, իմ տարապած, իմ բասարուն, իմ քաղցրանում։ Դու մրքերի շտեմարան, ոսկե վազյան գինում առան, դու թավշեդեղս, դու
կանչող պարոս, դու այքան երվ ու դրոշ։ Խոսում վտա տոտորածին, վճիտ ար, ծանթար լացի։ Ակարության, աներ հաջան, սրի մաջան, սիրո մաջան, միշտ ու նոր իմ Հայաստան։ Երեխաներ ջան, ատյան, մատյան, պատյան չի, ադյան, մատյան, պատյան, լավ։ Հազարամյակների պատմություն ունի Հայաստան աշխարհը, որը լի է հաղթանակներով, պատմություններով, նվաճումներով ու կորուստներով։ Շատերին անուծելի առեցված է թվում այն փաստը, թե ինչպես կարող է ապրել մի ժողովուրդ, որն իր ամբողջ պատմության ընթացքում ունեցել է այդքան շատ թշնամիներ և այդքան քիչ բարեկամներ։ Այո, ճակատագրերը, մարդկային ու անմարդկային զրկանքները, ամեն տեսակ տանջանքները մեր ժողովրդի շալակն է տվել ու ասել ապրի, եթե կարող ես, գալի, եթե կարող ես։ Բայց այդ ժողովուրդը ապրել է գալը, չէ, ամեն անգամ թվում է, թե նա ոտքի չի կանգնի, հերթանա բարբարոսների արագի, բայց